Dima vorumenk, Sofi Mkhyan. Sofi, saparumenk. Ավեցեք. Ողջույն. Բարև ձեզ. Բարի օր. Բարի օր. Բարև ձեզ. Դուք գիտեք որտեղ եք հայտնվել։ Ես չգիտեմ, իմ քույրիկը կարող է ինձ օգնել։ Որտեղ եմ հայտնվել ես։ Չարլի տիրակալություն։ Այո, Չարլի տիրակալություն։ Բարի գալուստ։ Սոֆի, իմ տիրակալությունում կան օրենքներ, որոնց դուք պետք է ենթարկվեք։ Օրենք համար առաջին, պատմեք ձեր մանկության մասին, որտեղ բոլորիս հետաքրքիր է, թե ինչպիսին է եղել Սոֆին եւ փոքր էր։ Այո։ Այո։ Եթե այստեղ եմ, ուրեմն անպայման ենթարկվեմ ձեր օրենքներին։ Ահա, եւ երեխաներ, հիշում եք կախարդական բառերը։ Գնացինք, որպեսզի մանկությունը հայտնվի այստեղ մեր էկրանների վրա, պատկերացնու՞մ եք, այդպիսի հրաշքներ կան ինձ մոտ։ Գնացինք, Չարլի, Արլի, Արլի, Չարլի։ Բարև ձեզ։ Այո։ Պատմեք ինձ։ Երկու տարեկան եմ այստեղ։ Ահա։ Մանկապարտեզում եմ նկարահանվել։ Ահա։ Դուք սպորտով զբաղվել եք փոքր ժամանակ։ Փոքր ժամանակ ոչ, բայց արդեն հենց կարողացա զբաղվել սպորտով, այսինքն գիտակից կյանքում, ես այո, ինչ որ չափով զբաղվում եի տարբեր սպորտաձևերով։ Լսեցիք երեխաներ, օրինակ վերցրեք Սոֆի Մթեյանին։ Դեք կլինեք առողջ։ Առողջ, սպորտային, գեղեցիկ, այո, սլացիկ։ Էլի ես։ Պատմեք խնդրում եմ։ Իմ ամենասիրված լուսանկարներից մեկը, եւ կարծես թե ասում են մինչ օրս էլ, անգամ եթե մազերիս գույնը փոխվում է, աչքերս նույնն են, այդպես մնացել են։ Իսկ քանի տարեկան եք այստեղ։ Այստեղ եւս մոտ 2 տարեկան։ 2 տարեկան, շատ հաճելի է, շատ հաճելի է։ Ահա, դուք այստեղ մաքուր, օ, շատ գեղեցիկ է։ Երեխաներ, Սոֆին ձեզ դուր եկավ փոքր ժամը հասակով։ Մի հատ էլ, Սոֆին մանուկ ժամանակ ձեզ դուր է գալիս։ Այո։ Օ, ծնողները, բարև ձեզ, շատ հաճելի է։ Այդպես չէ։ Այո, այո, այո։ Էլ իմ ամենասիրված լուսանկարներից մեկը, մենք ընտանիքով ես, եղբայրս, մայրիկս եւ հայրիկս։ Դուք, ահա, շատ հաճելի, շատ հաճելի։ Այստեղ արդեն մոտ 6 տարեկան եմ, եղբայրս 2, ու ծնողներս էլ փառք աստուքով։ Չարաճ չի եկել։ Ոչ այդքան։ Ոչ այդքան։ Իսկ որ առարկան չեք սիրել դպրոցում։ Հա, չեմ սիրել։ Քիմիա, քիմիա, դուք ես էլ չեմ սիրել։ Լավ, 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 շատ հաճելի էր, շատ շատ լավ մանկություն եք ունեցել, եւ գիտեք ինչ, Սոֆի, ես եւ երեխաները ուզում ենք ձեզ խնդրել, որպեսզի դուք մեզ համար երգեք։ Երեխաներ, եկեք խնդրենք, խնդրում ենք։ Ես երգեմ ձեզ համար։ Ինձ հետ կպարեք։ Ինձ հետ կերգեք։ Դե սիրով, իհարկե սիրով։ Եվ գնացինք։ Դեր չոս 3 2
Game over.